կարճամ խոսելու, նախորդ քննարկման ժամանակ ընդդիմադիր կողմի մի հարց անպատասխան է մնացել, ես սա համարում եմ անհարգալից վերաբերմունք ընդդիմության նկատմամբ և հարկ եմ համարում պատասխանել։ Ալեքսանդր Սարգսյանի 50%-ների մասին, թեմայից շատ չեմ շեղվում, ֆինանսաբյուջետային հանձնաժողովի նախագահի թեկնածուի հարցն ենք քննարկում։ Ուրեմն Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբայրը, Ալեքսանդր Սարգսյանը, ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում քրեական գործի նախաքնության ընթացքում, հարկային ստուգումների արդյունքում առաջացած հարկային պարտավորությունների կատարման նպատակով Հայաստանի պետական բյուջեը փոխանցել 3.165 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ։ Ինչպես նաև հայրենիքի պաշտպանության համար սպառազինություն ձեռք բերելու նպատակով իր նախաձեռնությամբ նվիրաբերել է 19 միլիոն ԱՄՆ դոլար։ Ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնն է հայտնել այս տեղեկությունը 2019 թվականին ի պատասխան Ազատության ռադիոկայանի գրավոր հարցման։ Պարոն Վանեցյանին այստեղ չէ, խնդրում եմ հաստատել, որ պարոն Մամիջանյանի մոտ այս առումով կասկածներ չլինեն։ Հիմա կասեք, մարդը նվիրաբերել է հանուն հայրենիքի պաշտպանության համար, լավ, իսկ ինչու են նվիրաբերել հեղափոխությունից հետո։ Կարող է ուզում էր աջակցել հեղափոխությանը և դրա համար որոշեց հենց 2019 թվականին պետությանը նվիրաբերել 19 միլիոն ԱՄՆ դոլար։ Հիմա գուցե այդ ժողովրդական լեզվով ասած 50-50%-ները իրավական լեզվով հարկային պարտականությունների չկատարումներ ընդամենը։ Կամ Երևան հիմնադրամի 3.7 միլիոն դոլարի վնասը լիովին փոխհատուցվել է Հայաստանի Հանրապետության բյուջե։ Ինչպես հիշում ենք, այս հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ էր այսօր արդեն պատգամավոր Տարոն Մարգարյանը։ Հիմնադրամը վատնել է այդ գումարի մի մասը, մյուս մասն օգտագործվել է անարդյունավետ, երրորդ մասը ծախսվել է աննպատակ։ Սա մեջբերում էր պարոն Վանեցյանի խոսքերից, որ այն ժամանակ ազգային անվտանգության ծառայության տնօրեն էր։ Ասեմ նաև, որ 2018-ից 2020 թվականների ընթացքում քրեական գործերով, որոնց ճնշող մեծամասնությունը կոռուպցիոն բնույթի էր, վերականգնվել է Հայաստանի Հանրապետությանը պատճառված 54.4 միլիարդ դրամի վնաս։ Համեմատության համար էլ ասեմ, որ 2009-ից 2017 թվականներին, այսինքն 9 տարիների ընթացքում, վերականգնվել է մոտ 21 միլիարդ դրամ, այսինքն 3 տարիների ընթացքում վերականգնվել է 2.6 անգամ ավելի շատ վնաս, քան դրան նախորդած 9 տարիների ընթացքում միասին վերցրած։ Ու պարոն Աղազարյանը ճիշտ է ասում, եթե հնարավոր լիներ ապացուցել նախկինում եղած տնտեսական, քաղաքական, ընտրական, դատական համակարգերի զավթումը, հեղափոխություն չէր լինի։ Եթե հնարավոր լիներ ինստիտուցիոնալ ճանապարհներով ապացուցել, փաստել, արձանագրել, որ նախորդ իշխող ուժը զավթել է պետության բոլոր կենսական համակարգերը, չէր լինի հեղափոխություն, կլիներ իշխանափոխություն ընտրությունների միջոցով, ինչպես բոլոր ժողովրդավար երկրներում։ Իսկ թե ուր են մնացած քրեական գործերը, ես էլ եմ այդ հարցը տալու, երբ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը ապօրինի գույքի բռնագանձման օրենքի պահանջի համաձայն կգա խորհրդարան այդ օրենքի կատարման զեկույցը ներկայացնելու համար, ինչև է, օգտվելով առիթից, նորից եմ հիշեցնում վարչապետի հունիսի 21-ին արված կառուցողական առաջարկը՝ բանակցել պետության հետ գողացվածը վերադարձնելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Արման Եղոյան, հանում եք, Արծիկ Մինասյան, համեցեք Պարոն Մինասյան։